Ուրեմն ասեմ, ես երեկվա միջատեպը, ինչ չնաչեմ, ոչ մի բան, ոչ այո, երեկվա միջատեպը մի եվս ապացուցեց, որ մեր դատական համակարգը անկախ չէ, բարիս բունի մաստով հայտարագություններ, դատավորի կողմից այն միջնորդությունները, որ ներկայացվում էր, այն ասելիքը, որ ասում էր, բազմիցս ինքը ընդհատել էր մեր շահերը պաշտպանողի խոսքը, մեր փաստաբանի պարոն Մարտիրոսյանի խոսքը, որը տարբեր մեկնաբանություններով ու ապացույցներով վերջ ինքը միջնորդություն էր ներկայացնում, որ ինչի համար ենք մենք ծնողներս այնտեղ. Ինքը բազում անգամ նորից իմ ասում ընդհատում էր փաստաբանին, չէր թողնում, որ իր ասելիքը ասեր. Եվ վերջում, երբ մեր փաստաբանը փաստերի հիման վրա ներկայացրեց, որ առ այսօր մինչև վերջերս 5000 զոհերից և ոչ մեկը, 12000 վիրավորներից և ոչ մեկը, և բազմահազար տեղահանվածներից ոչ մեկը, օրենքի կոպիտ խախտումով դատախազության կողմից չի ճանաչվել որպես տուժող, դուժող կողմ չի ճանաչվել, նորից եմ ասում, օրենքի խիստ խախտումով, և ներկայացրեց, քանի որ դուժող կողմ չի ճանաչվել, մենք դուժողի իրավահաջորդներս որպես երրորդ անձ չենք կարող ներգրավել այդ ամբողջ գործընթացին, ասինքն մենք էլ ասելիք ունենք, որպես դուժողի իրավահաջորդ, որպես ծնողազուրկ, որպես որդեգորույս ծնող, և դատավորը, չեմ անում, այդ բառը ոնց ասեմ, իր քմահաճույքներից ելնելով ու պատասխանեց մեր բոլորիս ներկայությամբ, ինչ պատի ասեն զոհվածի ծնողները, որ չի կարում ասի մեղադրող կողմը, ասինքն մեր փաստաբանը, կամ ինչ են անելու, որ չի անում մեղադրող կողմը. Այս բառերից հետո, իհարկե, փաստաբանը շատ լավ տեղին պատասխան տվեց, որ ես գուշակ չեմ, որ գուշակ եմ ցանկացած ծնող ինչ ունի ասելու, դրանից հետո մենք ծնողներս բորբոքվեցինք, և վերջապես այդ բառերը նորից եմ ասում, բաց վերքի վրա աղ են լսնում, անկախ նրանից ինքը դատավորա, մենք ծնող ենք, մենք ուրեմն իրավունք չունենք մենք ասելի, մեր ասելիքը ասելու, և իհարկե մենք որպես ծնող ամեն մեկս յուրովի իր որդու կորուստի մասին տեղեկություններ ունի, փաստեր ունի, որ դատի ժամանակ կամ հարցաքննության ժամանակ պետք է արտահայտվեն։ Եվ ես ամենից հետո միջադեպ ստացվավ, ես կասեի սադրանքի հետևանքով, դատախազության կոմից սադրանքի հետևանքով, և 10 րոպե ընդմիջումից հետո, ինքը արայով, բանը կարգադրիչներից, փոխգնդապետեր, գալիս էր ծնողին հանելու, մենք էլ ասեցինք, չէ, մենք նստում ենք, չէ, չպտի որևէ մեկը դուրս գա դատական դահլիճից, նիստերի դահլիճից ոչ մեկը դուրս չի գալու։ Այդքանից հետո կարգադրիչներից մեկը, արա, չեմ անեմ ինչ, դե թուրքի լամուկ և այլն, լեզվակռիվ ա գնում, հասկանալի ա, նորից եմ ասեմ, նուրբ զգացմունքներ ունենք մենք, այս րոպեիս մի բառից ես կարող ա բորբոքվեմ, այն ասելիք ասեմ, որը որևէ հային վայել չի, բայց պետք ա մարդկանց էլ հասկանան, կարգադրիչը կոպտոր են, ձև կա մոտենալուն, դու պտի չպտի գորաս, ես մյուս են, մյուս են, մյուս, ասինք իրա բանը, ես ինչ ա, օրենքով նախատեսված պարտականություններ է կատարում, բայց մենք էլ ունենք պարտականություններ, մենք էլ ունենք իրավունքներ այս պետության մեջ, որովհետև մենք տվել ենք ամենաթանգը, ես նորից եմ ասում, երբևէ մեր տղաների մենք չենք շահարկում, ուղղակի տեղը հասել անդե, որ այո, այո, գալիս ա մի պահ, որ չենք կարող, մենք ինքներս տիրապետ ենք, որովհետև տղաներին պահել ենք մինչև 18 տարեկան, տվել ենք պետությանը, այսօր ոչինչ չենք ստանում այդ պետությունից ոչինչ չենք ստանում, և այս ամենը հանգեցրեց այն ամենին, որ դատավորը երկու անգամ ընդմիջում խնդրել հայտարարելուց հետո, այսպես ասեմ, այլ դահլիճում միայն մեր փաստաբանի ներկայությամբ հայտարարեց, որ այսուհետ, ասինքն նիստը ավելի ճիշտ երկարաձգվեց մինչև մայիսի 30-ը, և դռնփակ է լինելու առանց որևէ ծնողի մասնակցության, առանց որևէ լրատվամիջոցի մասնակցության, ու շեշտեմ, որ այդ դատավորը նորից օրենքի խախտումով ընտրվելա որպես մեր համար, մեր դատը վարելու համար, ընտրվելա վերաքնիչ ՀՀ վերաքնիչ դատարանի դատավոր մեր դատը վարելու համար,
ոչ այբենական կարգով, ոչ էլեկտրոնային կարգով, ուղղակի դրածո, որպեսզի մեր տղաների հարցը քննի։ Այս ամբողջը բերեց այն հանգամանքին, որ նորից եմ ասում, այս որոշմանը ուրիշ դահլիճում, չեմ անում, ես իրավաբան չեմ իրականում, ինքը ուներ այդ իրավունքը որևէ մեկ ուրիշ դահլիճում այդ հայտարարությունը անել։ Մենք ծնողներով սպասում ենք, որ ինքը պիտի իշներ մեզ այդ բանը ասել, բայց փաստաբանին կանչեց, փաստաբանի ներկայությամբ մեզ այդ խաբարը ուղարկեց, խաբար ասեմ, որ ուղարկեց։ Հիմա մենք ստեղ ենք, որպեսզի մեր բողոքի ձայնը նորից ու նորից բարձրացնենք, վերջապես բարձրագույն դատական խորհուրդ, վերջապես ունի խորհրդի նախագահ, որոնք այդ դատավորների նշանակում են, չեմ անում, նկատողություն են տալիս, ինչ են անում, նորից եմ ասում, ես օրենքներից գաղափար չունեմ, եւ պարտավոր էլ չեմ, որ այդ օրենքներից ես գաղափար ունենամ։ Ես ու իմ նման բախտակից ծնողներս դաստիարակել ենք տղաներ, դաստիարակել ենք հայրենասեր տղաներ ու տվել ես երկրի համար, տվել ես հայրենիքի համար, որ մարդիկ պորտաբուծության չզբաղվեն, օրենքի տարին համապատասխան գործեն։ Ասում ենք, չէ, դատական համակարգը անկախ է, ու հրասարանց անկախությունը, վախվխելով է խոսում դատավորը, չի իմանում ինչ անի։ Նույնիսկ ՀԿՑ պետը, հատուկ քնչական ծառայության պետը, մենք գնացել ենք միջնորդությամբ, ինքը վախվխելով է խոսում, մենք գիտենք ումնից է վախը, մենք գիտենք այն բարերը, որ դատական համակարգի մասին ասել է ոմն վարչապետը, և այսօր էլ ամբողջը շարունակվում է։ Այսա մեր բողոքի առիթը, որ մենք ստեղ ենք, և հուսով եմ, որ բարձրագույն դատական խորհրդը, իդեմս նրա նախագահի, կգտնվի բարձունքի վրա, և մենք կշարունակենք այդ դատական նիստը, այն խմբով, որ եկել ենք, ասինքն մեր ծնողների ներկայությունը պարտադիր է, լրատվամիջոցների ներկայությունը պարտադիր է։ Այդ պահանջով մենք էստեղ ենք։ Հիմա թե ինչ կորոշեն, դա էլ արդեն սպասենք որոշման պատասխանին։ Ամեն դեպքում ակնկալիք ունեք Նիկոլ Փաշինյանի իշխանությանը պարտանող դատաիրավական համակարգից։ Ես քիչ առաջ էլ ասեցի, ընդհանրապես ես նորից եմ ասում, եթե մեկ մարդու, ես գնամ հայտարարություն տամ, որ մեկ մարդ իմ պատճառով մահացել է կամ մեկ մարդու սպանել եմ, իսկ ույն ինձ կկալանավորեն, հետո քրեական գործ կհարուցեն, նախ կկալանավորեն, հետո այն մարդը ամբողջ աշխարհին, նորից եմ ասում, ամենաբարձր ամբիոնից հայտարարեց, որ կարող էի պատերազմը կանգնացնել, կունենայինք ես նույն վիճակը առանց զոհերի, սրանից ավել ինքնախոստովանություն էլ ինչ պատի ասի այդ մարդը, ինչ պատի ասի, ուղղակի երկրում վախի մթնոլորտ է տիրում, վախը մեն այդ մարդուց, նորից եմ ասում, այնքան հայտարարություններ արել, եթե ամեն մի հայտարարություն մենք կրկնենք, վերլուծենք, նրան մի քանի հոդվածներով կարելի է դատել, մի քանի հոդվածներով, բանակցում եմ այն, ինչ ուզում եմ, իմ զրոյական կետից եմ սկսում բանակցությունները, Արցախը Հայաստան է, և վերջ այդ խոսքերի ասելու ժամանակ ես հրապարակում եմ եղել, ես ուղղակի հազար անգամ ներողություն ասել եմ, ես մարդը խելագար է, ոնց թե բանակցում են Արցախի հարցի շուրջ, ու ինչ որ մի հատ հերոսի, իրականում ազգալդյան ինքը ազգային հերոս է, ինքը պայքարելու համար, որպեսզի իր զորքին ոգեշուն չի ասել, Արցախ Հայաստան է ու վերջ, բայց ինքը կրկնեց ազգալդյանի խոսքերը ու բանակցությունները տարավ, մցրեց փակուղի, դրանով իսկ հրահրեց այս պատերազմին, որ ունենայինք այսքան զոհեր ու այսքան վիրավորներ ու այսքան տեղահանվածներ։ Հիմա իր առաքի համար ինքը պետք է պատասխան տա, վաղ թե ուշ, ամեն մարդ իր առաքի համար պետք է պատասխան տա, նորից եմ ասում, վաղ թե ուշ, բայց իրանը ուշ չի լինելու, ինքը պետք է օրերս պատասխան տա իր առաքի համար։